Ողջունեցիք նոր առաջնորդին, չեք վախենում ճնշումներից, որովհետև մենք տեղեկացանք, որ սկսել են ոստիկաններն այցելել տարբեր հոգևորականների, որոնք այսպես չեն միանում իրենց իշխանությունների բարենորոգչական ծրագրին, այսպես կոչված։ Վախը թերահավատության նշան է։ Մեր Սուրբ Պողոս Առաքյալն է ասում, սիրելիներ, Քրիստոս ծնավ հայտնեցավ նախ եւ առաջ։ Վախն էլ թերահավատության նշան է։ Բնականաբար մարդկային առումով կարող ես երերալ եւ այլն եւ այլն, բայց ես մշտապես, երբ այս հարցերը առաջացան, մեր հավատավոր հոտին ասել եմ, որ իմ շահը Աստծո շահն է լինելու, մեր առաջնորդը Աստված է, եւ երկրի վրա իր Սուրբ Եկեղեցին մեր Սուրբ Էջմիածնով ազգընտիր գահակալով բոլոր եկեղեցական խնդիրները պետք է եկեղեցուց ներս լուծվեն։ Անկախ դրանից դրանք շատ են, քիչ են, արդարացի են, արդարացի չեն, 1700 տարի այդպես է եղել։ Եվ մենք պետք է այնպես անենք, որ մեր ժառանգորդներին ներկայացնելու բան ունենանք։ Ի վերջո հիմա մահվան վտանգ չունենք, ճիշտը խոսենք։ Վախեցնում են, թող վախեցնեն, ինչ ասենք, իրենց գործն է։ Տեր հայր, ամեն դեպքում մենք տեսանք, որ համայնքի մյուս հոգևորականները, մի քանիսը նրանցից բացահայտ աջակցեցին նախկին թեմակալ առաջնորդի այս բարենորոգչական, այսպես կոչված օրակարգին, իշխանությունների օրակարգին։ Դուք առիթ ունեցել եք զրուցել ձեր նախկին ծառայակից եղբայրների հետ, որոնք այս պահին այսպես կարծեք ընդվզման ակցիա են անում, որովհետև գիտեմ, որ դուք համայնքում սիրված հոգևորական եք, ձեզ օրինակ լսել են իրենք, ինչ են փոխանցել։ Ճիշտն ասած, առիթ չի եղել, իրենք խուսափում էլ են այդպես հանդիպումներից էլ, գիտեմ, որ մի մասը, ովքեր կանխայտ այստեղ դե պատարագել են, մեզանից լավ տեղյակ եք։ Այո։ Դրանից հետո այսպես մեկուսի են եղել, առիթ չի եղել, իրենց համար էլ ենք աղոթում, որ եթե մտածում են արդարության համար են պայքարում, ցավի սիրտ սխալվում են։ Տեսեք, հիմա մեր սիրելի ժողովուրդն էլ շատ հաճախ մտածում է, թե հոգևորականները քաղաքականությամբ են զբաղվում։ Մոռանալով, որ եթե քաղաքականությունը, իշխանությունն էլ քաղաքականության մի մաս է։ Մեր շահը այդ պատճառով ասում, միայն եւ միայն Աստծո շահն է, Սուրբ Եկեղեցու շահն է, գործել ենք եւ գործելու ենք այդպես։ Եւ դրա տակ թաքնվելով իբր որոշ հոգևորականներ քաղաքական ինչ-որ խոսույթ կամ քարոզ են անում, արդարացնելով իրենց այս խոտելի ընթացք, միայն իրենց վախն են ցույց տալիս, որովհետև իրենք հստակ երաշխիքներ են ստացել ուժային մարմիններից, իշխանություններից, որ ապահովվածության մեջ են լինում։ Ի տարբերություն մեզ, վախկոտն ու անվախը թող ժողովրդի համար հստակ լինի։ Հասկանալի է, շնորհակալ եմ զրույցի համար, օրհնաբեր ծառայություն ձեզ։ Աստված օրհնի ձեզ եւ Տիրոջ փառքը։ Մեր ծառայությունը ուղղված է Տիրոջ փառքին։ Առաջի օրվանից մենք ասել ենք, Տերն էլ պահապան ձեզ։ Ապրեք բոլորիս։